Բալիս ախպեր, բալիս։ Ո՞նց ես։ Այսինքն բամբոլչոնի լավ է։ Ահա։ Ահա։ Բայց ոնց որ կրակը կանխվավ, չէ՞։ Տարածումը կանխվավ։ Հա, կարևոր է դա։ Голоша. Байлен, байлен. Thank you.
Ես կարա փլի։ Ահա վտանգավորա, վտանգավորա, չէ։ Հա, բան չկամ այրը։ Չնայած ափսոս, հա, ընթացքից են եկե, հանդում առավ դուր ենք անում, հելանք նստանք։ Զգուշ, զգուշ։ Դե կան ես է տրուբի վրով հելնեմ։ Ոնց դու եթաս դնց է ես։ Տիկո, քո կանաս տեղա։ Չէ, արի, հետ արի, հետ արի, տիկո։ Ջեմս Բոնդը չես, հետ արի։ Ստվոլի չստենք, արդենի չստենք ներքևի ստանք։ Արդենք անջուտ է ծիրա ջուրը պտտտտտ։ Հաստել է, հեսա տանիքի է ձյանտանք։ Հրոպ է չիշն է կարդել։ Հովոսյան։ Հա� Գոլոշիա չեն ենա։ Գոլոշիա մենակ։ Գոլոշիա կրակը մեկուսացվավ էլի։ Հեսա ջուրը տալիսա։ Ե՞, վատ գործ ես անում։ Բարի բայց կանի։ Ձերն է, ձերն է, ձերն է։ Ոնց է։ Ձերն է։ Բարո շամսյան, բարև ձեզ։ Սնորավորանքներս։ Հանգման աշատա, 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 հանգման աշատա,
Yes, ինչ եմ անում։ Իմ ձեռները սովոր է։ Կանի, կանի, արմեն, արմեն, բազորը ոտը սայի է։